Ելակետ Կետեմը շարունակում է ներկայացնել լավագույնը Հայաստանում շարքը։ Եվ այսօր ձեզ կներկայացնենք հայկական արտադրության պայուսակներ, դրամապանակներ եւ այլն։ Խոսքը Artis Bug Factory հայկական արտադրության ապրանքանիշի մասին է։ Այն հայ սպառողին է ներկայացնում ժամանակակից նորաձև պայուսակներ կանանց եւ տղամարդկանց համար։ Բնական կաշվից, զամշից, տարբեր ոճերի եւ ճաշակի, տարբեր չափերի եւ գույների, ինչպես նաեւ դրամապանակներ, ուսապարկեր, առօրյա եւ ճամփորդական պայուսակներ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։